Խորին նամոզում եմ ռուս-թուրքական հարաբերությունները բավական բացառիկ են ընդհանրապես միջազգային հարաբերությունների կոնտեքստում։ Ես նկատում եմ վերջին 100 տարում։ Այսինքն, ինչ ես կարելի բնորոշել։ Խիստ արմատական հակասություններ միջկարգ հարցերով և միաժամանակ համագործակցություն այլ հարցերի շուրջ, որտեղ կան ընդհանուր շահեր։ Վերջին հանդիպումը Մոսկվայում։ Ուրեմն, թե հանդիպմանը նախորդող որոշ դեպքերը չեմ ուզում վերադառնալ, հանդիպման կազմակերպումը և սիմվոլիկան հանդիպումից հետո ռուսական, այսպես ասած, պաշտոնական լրատվամիջոցների պահվածքը ցույց տվեցին ակնհայտորեն, անառարկելիորեն, ինչը նույնիսկ Թուրքիայի, այսպես ասած, իշխանական մամուլն է ընդգծում, ով է եղել թելադրողը և ով է եղել ենթարկվողը։ Շատ կարճ, այն ինչ որ պայմանավորվեցի, Սիրիական բանակը մեր այն բոլոր տարի ձեռքբերումները, որ եղել են, M5 և M4 կենսական նշանակություն ունեցող ճանապարհների հարցը ստեղության լուծվեց, և ես լրիվ համաձայն եմ, որ այս զինադադարի պայմանավորվածությունը նույնիսկ միջնաժամկետ չի լինելու։ Ռուսաստանը ունի իր հստակ շահերը Սիրիայում, և այսօր ամենակարևոր խաղացողն է։ Հիմա փորձեմ շատ կարճ իմ տեսակետները ներկայացնել Թուրքիայի հարաբերական քաղաքականության հետ կապված։ Ուրեմն, ներկայիս իշխանությունը, որը իրեն համարում է Օսմանյան կայսրության ժառանգորդ, բազմիցս տասնյակ անգամներ այդ մասին այդ արվել է ամենաբարձր մակարդակով, սա մի գործոն արտաքին քաղաքականության, և երկրորդ իմ խորին համոզմամբ շատ կարևորագույն գործոնը, որ Թուրքիայի ղեկավարը պարոն Էրդողանը ինքը 100%-ով քաղաքական էակ է, այսինքն իր համար գերիշխողը իր ձայնն է Թուրքիայի ներսում, իր ուրեմն դիրքն է, իր իշխանության համրությունն է։ Հիմա տեսեք, վերջին ուրեմն արտաքին քաղաքական դրսևորումները Թուրքիայի։ Ուրեմն Թուրքիայի հանդիպումից հետո, ինչպես գիտեք, մի քանի օր առաջ Էրդողանը գտնվում էր Բրյուսելում, և ըստ էության չստացավ այն, ինչի համար գնացել էր։ Միակը, ինչը որ ստացավ, այն պայմանագիրը, որ Եվրոմիության հետ կնքված էր 15 թվականին, որ Եվրոմիությունից գումար էր ստանում հստակաների համար, ամենայն հավանականությամբ, ես գրեթե վստահ եմ, որ դա երկարաձգվի, գումարի չափը կմեծանա մոտ 2 միլիարդով, ոչ ավելին։ Արևմուտքից իր ակնկալիքները թե ՆԱՏՕ-ից, թե Միացյալ Նահանգներից բացարձակապես չարդարացան, ինչպես դուք տեսեք, բացարձակապես, թե Պերշինգների հարցով, որտով շատ հստակ պահանջը տրվեց, դրա համար պետք է վերադարձնել ուրեմն 400 համակարգերը, առավելագույնը, որ խոսք տրվեց, շուրջ ռազմամթերք։ Ինչ է փորձելու իմ կարծիքով ուրեմն Թուրքիայի նախագահը արտաքին հարցերով այս իրավիճակում, նույնց ասում, այդ երկու գերակայությունները, որ կան, նրան ստիպելու են, քանի որ Սիրիայում արդեն այն ծրագրերը, որ կան, դա ժամանակավորապես կսառեցնի, որտեղ Ռուսաստանի հետ բախումները արդեն կարող են շատ լուրջ լինել, փորձելու է ռազմական ինչ-որ առավելություններ գտնել։ Այն, ինչ վերջի օրերին կատարվում է Հունաստանի հետ, ես միայն սահմանը նկատի չունեմ, և փախստականների հարցը Էգեյան ծովում,
Դրանք ուղղակի սադրանքներ են, երկու սադրանքներ, ուրեմն հունական նավերի դեմ, սա մի ուղղությունն է, որտեղ նա փորձելու է հարցնել լուրջ առավելության, ուրիշ ռազմական իմաստով։ Դեղ ինքա իհարկե կոնկրետ շահելու լինի, միջերկրական ծովում գազային պաշարների հանդեպ, սա իհարկե արտաքին խուսակցության նյութ է, սա լինելու է մի ուղղությունը, որը շարունակելու է։ Չեմ բացառում, որ սադրանքները, որոնք Հունաստանի, Թուրքիա, Հունաստան սահմանում փախստականների հետ են կապված, նույնպես շարունակվում, որտեվ ուղղակիորեն, եթե վստահ եմ, ոլովակները բոլորը դեք տեսել եք, Թուրքիայի իրավապահ, ոստիկանական, ինչու՞ չէ նույն ռազմական ներկայացուցիչներ ներգրավված են այդ սադրանքներում, բայց մյուս կողմից էլ Հունաստանը շատ կոշտ է տրամադրված, և Եվրոմիությունը ամբողջապես սատարում է Հունաստանին, և անհրաժեշտության դեպքում նույնիսկ սահմանը կարող է ուժեղացվել Եվրոմիության այլ զինյալների, զինյալներ հատկացնելով։ Մյուսը, ինչպես կպահի Սիրիայում, ունենք ես որով է կասկարչուն եմ, որ Թուրքիայի ծրագրերը հենց Սիրիայում չափազանց լայն են, այդ ծրագրերը չեն փոխվել, Հալեպի նկատմամբ նկարտումները, ինչու՞ չէ Իրաքի հյուսիսի նկատմամբ նկարտումները, դրանք պահպանվելու են, և անընդհատ փորձելու է իրավիճակից ելնելով Էրդոգանը դա իրականացնել։ Այստեղ չափազանց կարևոր է, ինչի մասին պարոն Ոսկանյանը խոսեց, այդ Սիրիայում գտնվող շիական գոտին և Իրանի, ուրեմն միջերկրական ծով հնարավորությունը այդ կապը ունենալու ցավականին, այդպես կոչված շիական գոտին, և սա համար մեկ խնդիրն է, որ այդ գոտու վերացումն է, որը դեռ են Միացյալ Նահանգները և Իսրայելը։ Ինչպես կպահի այստեղ Թուրքիան, առայժմ իմ համար դա անկանխատեսելի է, որտեղ արտաքին քաղաքականությունն է անկանխատեսելի։ Եթե կարճ ես ամփոփել, Թուրքիան ողջ աշխարհում ձեռք է բերել անվստահելի գործընկերոջ ամբով։ Ռուսաստանը նրան չի վստահում, արևմուտքը չի հավատում։ Սա է այն իրականությունը, որ այսօր կա։ Մեկի փորձենք հասկանալ, Թուրքիայի դաշնակիցները ովքեր ովքեր են։ Ես օրինակ այդ հարցի մասին մտածել եմ և վստակ կարող եմ ասել, որ երեք դաշնակից ունի այսօր Թուրքիան։ Ադրբեջան, Պակիստան, Քատար, ուրիշ դաշնակից չկա։ Եվ սրանք էլ բավական պայմանական դաշնակիցներ կարող են լինել, ներառյալ, ուրեմն Ադրբեջանը։ Այնպես որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը կարծում եմ, որ շարունակելու է մնալ անկանխատեսելի և մեծապես կախված ներքին իրավիճակից, բայց մի քանի ուրեմն ուղղություններ ասեմ, որ կարծում եմ ավելի քան հնարավոր են Թուրքիայի կողմից ուրեմն այդ քայլերը։ Նախ ասացի, որ իրեն պետք է ինչ որտեղ զուտ ռազմական հաջողության ցուցադրում, եթե ոչ հաջողություն, Հունաստանի հետ չի ստացվելու դա, կարծում եմ, որ դա չի ստացվելու, ավելի ճիշտ վստահ է, որ չի ստացվելու։ Ուրեմն ակնհայտորեն Թուրքիան առաջինը փորձելու է ավելի սերտացնելի հարաբերությունները Ուկրաինայի և Վրաստանի հետ։ Ուկրաինայի հետ արդեն փաստը մենք ունենք Մոսկվայի հանդիպումից 2-3 օր հետո Անկարան հայտարարեց, որ ռազմական օգնությունը դրանից առաջ էլ էր հայտարարել, բայց ավելի կոնկրետ ռազմական օգնություն է ցուցաբերելու Ուկրաինային և ըստ էության Թուրքիայի այդ անօթաչուների, բարեախտապների հարցով։ Միջալոց ցավոք պետք է նշեմ, որ այդ անօթաչուները բավական որակյալ, կարելի ասել, ժամանակակից անօթաչու սարքեր են։ Նույնը փորձելու է անել Վրաստանի հետ, պահպանելով, իհարկե փորձելով պահպանել հարաբերությունները դեմը Ռուսաստանի հետ։ Սիրիայում իրավիճակը, որտեվ Իդլիբը կորցնել նա չի կարող, և կրկնում են վստահ են, որ մկրտումները մնում են, այսպես ասած իրավիճակից ելնելով կարող է որոշել, որոշում կայացնել, որտեղ մենք տեսնում ենք, որ Թուրքիայի քայլերն էլ արտաքին քաղաքական, կարծես թե մի գիշերում որոշվող քայլեր են։
Մյուս խնդիրը, մյուս ուղղությունը որ կա, գործընկերներն էլ խոսեցին դրա մասին, իհարկե Արցախի Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն է. Եվ ավելի քան հնարավոր եմ համարում, որ Ադրբեջանին Թուրքիան դրդի գնալ հիմա այդ քայլերին. Ինչպես իրեն կպայի Ադրբեջանի իշխանությունները, բավական դժվար է ասել, չեմ ուզում այն խնդիրները կրկնել, ինչ որ հիմա մի փոքր ես ուզում եմ անդրադառնալ լրացման կարծով, ասին խոսեցին գործընկերներս, դա այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի գործոնի միջազգային ացումն է, բայց ինչ որ ասվեց ամեն ինչին այդ համատեն ընդնելով, ես այսպես կարծում եմ, որ առանց Հայաստանի իշխանությունների համաձայնությամբ եռանախագահող երկրների դեսպանները նման դեմոնստրացիվ հանդիպումներ չէին ունենա, բայց այստեղ կա ևս մի շերտ, որի մասին չի խոսում. Ադրբեջանական համայնքի ղեկավարը դարձել է Ադրբեջանի խորհրդարանի պատգամավոր մեծամասնական մեծամասնական համակարգով Լեռնային Ղարաբաղի տարածքից. Եվ եթե դեսպանները և առաջին հերթին Մինսկի խմբի երեք համանախագահողներից երկու երկրների դեսպանները, որտեղ Ռուսաստանի դեսպանը չի հանդիպել նրա հետ, հուսանգոր չի հանդիպի, այդ կարգավիճակով նրա հետ հանդիպելով, ներառյալ ուրեմն Անդրեյ Կասպրչիկը, ՀՀԿ գործող նախագահի արձակած ներկայացիչը, և նրան շնորհավորելով, այսինքն նրանք ընդունում են, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի մաս է, զուտ ես հանդիպումներով. Այս շերտին խնդրում եմ շատ ու շատ շատ մեծ ուշադրություն դարձրեք. Այսինքն ընդունում են, որ նա այդ տարածքից ընտրված պատգամավորը օրինական ընտրված է և բոլոր այստեղից բխող հետևանքներով. Եվ պահաբար չէ, գործընկերներս խոսեցին, որ համանախագահողները, երբ որ Անկարայում էին, մի անգամից այդ փաստը ընդգծեց. Սա իրականություն է. Ինչքան էլ մենք դա չուզենք նկատել. Այո, Մինսկի խմբի, չեմ ասում Մեծ Բրիտանիայի դեսպանի մասին, Մինսկի խմբի համանախագահողներից Ֆրանսիան և Միացյալ Նահանգները, ընդունելով նրան որպես Լեռնային Ղարաբաղից ընտրված պատգամավոր, նրանք արդեն իրենց դիրքորոշումը բացարձակ հայտնում են, որ Լեռնային Ղարաբաղը դա Ադրբեջանի մասն է. Որևէ հակապաստարկ այդտեղ լինել չի կարող. Երկրորդ, այնինչ կատարվում է Ադրբեջանում վերջին ամիսներին, պաշտոնական ելույթներով ներառյալ նախագահի ելույթները մի արժեքորեն ապացուցում են, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի Արցախի ու Հայաստանի դեմ. Հայաստանի իշխանությունները պատերազմում են ընդդիմության դեմ. Սա է իրականությունը, որ մենք այսօր ունենք. Արցախի Հանրապետության հետ կապված, խնդրեմ մի ջոպ ավելացնեք Ստեփան, Արցախի Հանրապետության իրավիճակ. Առաջին անգամ Արցախի մեր քաղաքական զարգացումը կրում են ոչ մի տարածաշրջանային բնույթ. Առաջին անգամ. Եվ այս ընտրությունները կենսական նշանակություն են ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի ու տարածաշրջանի համար. Փորձ է արվում վերջնականորեն այսպես կոչված հեղափոխությունը տեղափոխել Արցախ. Եվ եթե ընտրությունների արդյունքում Ղարաբաղում նախագահ դառավ
Հայաստանի իշխանություններին հելու հլազանդ, դա շատ որև է անձնավորություն, դա ուտնալու է շատ ծանր ազդեցություն և երկրորդ ամենեն պատասխանությամբ հայտարարում եմ, որ հեղափոխության արտահանումը Արցախի Հանրապետություն մեծ տափով սկսվելու է հենց այս ընտրություններից հետո, եթե այդպիսի անձնավորություն ընտրվի։ Եվ վերջում գիտեք ինչ, մենք հիմա աշխարհը գտնում ենք իրավիճակում, որ չգիտեմ, երբ վերջին առնվազն մի 50-60 տարում չի եղել, ստրատեգիական անկայունություն ամբողջ աշխարհում և անվտանգության ստրատեգիական բացակայություն, երկրորդ սև կարապներ, տնտեսական լուրջ ճգնաժամ համաշխարհային, նավթի գները առաջի անգամ ըստ էության բաց են թողնված, ազատականացված է ըստ էության նավթի արդյունահանումը, սենց բան, որը որ 70-ական թվականներից սկսված խաղի կանոնները հիմա բացարձակապես չեն գործում։ Երրորդ այս վարակը, որը տարածվել է, ամբողջ աշխարհը մենք տեսնում ենք ինչ ենք անում, իսկ Հայաստանի իշխանությունների հանցավոր թեթև սոլիկությունը, որտև պատերազմը ներքինի դեմ, ընդդիմադիրների դեմ շատ ավելի կարևոր է, քան թե բոլոր այս աղետները։ Ադրբեջանը փորձում է, որ ճգնաժամերը բերում են նաև հնարավորություններ օգտվել այդ հնարավորություններից, մեր համար այս ամենը բացարձակապես գոյություն չունի։ Եվ ավելացնեմ, անվտանգության այդ համակարգերը, որոնց խնդիրն է կանխատեսել, գնահատել վտանգներն ու ռիսկերը, կառավարելի ռիսկերը, կառավարելության աշխարհը և անկառավարելի ռիսկերը, այդ ինստիտուտները Հայաստանում ջախջախված են, և այդ ինստիտուտները հիմա կատարում են լրիվ այլ խնդիր սոցիալական ցանցերի իրենց ակտիվությամբ։ Որից եմ վերջի անգամ ուզում եմ մի բան ասել, բազմից այս բանը ասել, երբեք մեր անկախության ոչ պատմության ընթացքում այսքան մեծ վտանգների առաջ ու այսքան անվորակ իշխանություն միաժամանակ մենք երբեք չենք ունեցել, սա մեծագույն վտանգն է։ Շնորհակալ եմ։